Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը հերթական քաղաքացիների ընդունելությունն է իրականացրել, լսել մի քանի համայնքների բնակիչների խնդիրների մասին և փորձել առաջարկել դրանց լուծումները։ Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն անցկացրեց քաղաքացիների հերթական ընդունելությունը Վանաձորի, Գուգարքի, Սպիտակի, Թումանյանի տարածաշրջանների բնակիչների համար։ Ընդունելության շուրջ 7 տասնյակ քաղաքացիների մեծ մասը եկել էր սոցիալական աջակցության ակնկալիքով բնակիչների հարցերին առավել սպառիչ պատասխաններ տալու նպատակով։ Ընդունելության ներկա են նաև մարզպետարանի ոլորտային պատասխանատու պաշտոնյաներ։ Մարզպետը պատրաստակամություն հայտնեց ֆինանսական աջակցություն ցուցաբերել, նրանց ներկայացրած դիմումները լրացուցիչ ուսումնասիրելուց հետո։ Նա հանձնարարեց առավել կարևորներին ընդգրկել նաև Կոնյա հիմնադրամի կողմից դրամադրվող հումանիտար օգնության ցանկում։ Պետպատվերի շրջանակներում բուժօգնություն ստանալու ակնկալիքով եկած մեկ քաղաքացու էլ մարզպետը խոստացավ աջակցել։ Պետպատվերի համար գլխի պրոբլեմ ունեմ, 4 միլիոն դրամը վիրահատությունս որոշ չափով։ Մարզի ղեկավարին դիմեցին քաղաքացիներ, ովքեր տարբեր պատճառներով դուրս են մնացել երկրաշարժի հետևանքով, անօթևան մնացած քաղաքացիների բնակարանային ապահովման ծրագրից ուշահառու չեն ճանաչվել։ Մարզպետ Նալբանդյանն առաջարկեց իրավունքը վերականգնելու պահանջով դիմել դատարան։ Պիալետովո համայնքի բնակիչներին էլ ընդունելություն բերել էր համայնքի խնդիրները, որտեղ չկան երեխաների զբաղմունքն ապահովող խմբակներ, չի գործում մանկապարտեզ ու չկան կոմունալ կենցաղային պայմաններ։ Մարզպետը խոստացավ հնարավորության սահմաններում աջակցություն ցուցաբերել համայնքային խնդիրների լուծման հարցում ու պատրաստակամություն հայտնեց առաջիկայում երիտասարդների հետ քննարկել նրանց ներկայացրած առաջարկությունները։ Կոմունալ կենցաղային բնակարանային պայմանների բարելավման հարցերով եկած քաղաքացիներին մասպետն առաջարկեց դիմել համայնքապետարաններ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը նոր շունչ հին Ալավերդուն։ Ալավերդի քաղաքում միջոցառումների իսկական շքերթ է սպասվում։ Առաջին միջոցառման Փարավկովկասյան երկաթուղիներ փակ բաժնետ իրական ընկերության սանահին մեխանիզացված գծային ուղեմասի ներկայացուցիչները հանդես են եկել հաշվետվությամբ, իսկ մշակութային մասն ապահովվել է ցուցահանդեսով, որտեղ ներկայացված են եղել հին և նոր Ալավերդու լուսանկարները։ Բոլոր մանրամասները Վաչե Մատինյանից։ Ալավերդի Որ կյանքը տոն է միշտ քեզ հետ, հոգիդ ուրախ, Որ մանկության հիշատակի մոլորակում, Միայն սիրո հույսի գետերն են աղմկում, Ես քո զավակն եմ իմ քաղաք, Ալավերդի, Թափառական հոգու փարոս ու պահապան, Արևահամ անձրևների ոտաբոբիկ, Նոր շունչին Ալավերդուն միջոցառումների շարքը մեկնարկեց Ալավերդու մշակույթի տանը, որտեղ կայացավ Հարավկովկասյան երկաթուղիների սանահինի մեխանիզացված ուղեմասի տարեկան հաշվետվությունը։ Միջոցառման մեկնարկը ազդարարվեց քաղաքի մասին տեսանյութով, որից հետո ներկաները մեկ րոպե լռությամբ հարգեցին Ալավերդու լազուր ժողովրդիկների համույթի մենակատար Նազիկ Աղաջանյանի հիշատակը, որից հետո ընդգրեցին, ինչպես Թումանյանի տարածաշրջանում էին կնքել լոռվա սոխագի վերջին ելույթներից մեկը։ Նոր շունչին Ալավերդուն գաղափարախոսությունը Ալավերդու քաղաքապետանը կրում էր դեռ այն ժամանակ, երբ քաղաքապետի պաշտոնը զբաղեցնում էր մարզպետ Արթուր Նալբանդյանը, ով այսօր էլ ողջունելով նախաձեռնությանը նոր շունչ տալու մտադրությունը նաև աջակցություն է ցուցաբերել։ Միջոցառումների շարքը կազմակերպել է Ալավերդու քաղաքապետարանը, նպատակը համախմբել Ալավերդի քաղաքում գործող բոլոր կառույցների միջազգային միջավայր, որտեղ միաձուլվել մշակույթն ու հասարակությունը։ Ուշադրության կենտրոնում կլինեն 2016 թվականին իրենց գործունեության պաշտպանի ընկած ալավերդցիները, կհարգվեն նպաստ քաղաքի բարօրության բոլոր նախաձեռնությունները, կամփոփվեն բոլոր բնակավարների 2016 թվականին կատարված աշխատանքները։ Միջոցառման ընթացքում ներկայացվեց սանահինի մեխանիզացված գծային ուղեմասի կատարված աշխատանքներն ու հաջողությունները։ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը և ուղեմասի պետ Արա Լալայանը բարեխիղճ և երկարամյա աշխատանքի համար շնորհակալագրեր և նվերներ հանձնեցին ուղեմասի 4 աշխատակիցներին։ Կարևոր շատ համարում եմ, որ
բոլոր հիմնար ձեռնարկությունները մեր քաղաքի համագործակցեն միմյանց հետ, դա շատ լավ կնպաստի ընդհանուր զարգացմանը մեր քաղաքի։ Նոշունչին Ալավերդուն խորագրով միջոցառումը շարունակվեց արդեն թեմատիկ ցուցանդեսով, որի ընթացքում հատուկ ընտրված ջուրին հին Ալավերդի եւ նոր Ալավերդի խորագրերով ընտրեցին մեկական նկար, իսկ ներկաները որոշեցին հաղթողնկարների ճակատագրերը։ Ջուրիի կազմը ընտրեց հաղթողնկարները, ներկաների որոշմամբ հին Ալավերդի լուսանկարը նվիրվեց Սանայինի մեխանիզացված ուղեմասին, իսկ նոր Ալավերդու լուսանկարը Ալավերդու քաղաքապետարանին։ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարամյանի կողմից շնորհակալագրի արժանացան լուսանկարիչներ Վահե Աղամյանն ու Լևոն Մանուկյանը։ Վերջիններից նկարները ներկայացված էին ցուցահանդեսին։ Այս միջոցառումների նպատակը նաև որպեսի մեր բոլոր համակարգացիներին միավորենք միմյանց հետ, որպեսի ստեղծենք մի հարթակ, որում իրանք կշփվեն իրար հետ, մտքեր կփոխանակեն։ Ալավերդիների խոսքով նման միջոցառումները կնպաստեն քաղաքում կյանքի ակտիվացմանը։ Շատ հաճելի է, որ մենք փորձում ենք Ալավերդուն նոր շունչ հաղորդել, ոգևորել մեր մտած սերնդին, չմոռանալով նաև մեր պատմության մասին։ Ինչ շատ դուր եկավ հնի եւ նորի համադրությունը։ Տվողությունը շատ մեծ է, շատ բարձր է, ես կնապեմ ես միջոցառումը կազմակերպողներին շատ շնորհակալություն, նոր շունչ Ալավերդուն, որ շարունակական լինի, մենակ այսօր չավարտվի։ Շատ կարևոր է հատկապես մեր ժողովրդին, իսկապես նոր շունչ, որովհետև ժողովուրդը նախ պետք է համեմատական դնի։ Նման միջոցառում, նման մտածելակերպ, սա հրաշալի է, որովհետև նաև պետք է տեսնենք, որ հինը եւ նորը որտեղից են եկել եւ ուր են գնում, ինչ են անում։ Նման զարգ պետք է տրվի եւ միջոցառում առ միջոցառում առաջ գնալ եւ մարդկանց ոտի կանգնացնել, չթողեն որ քնեն։ Նոշունչին Ալավերդուն միջոցառումների շարքը կտևի մինչև 2016 թվականի ավարտը, որի ընթացքում կներկայացվեն Ալավերդու տարբեր ուսումնական հաստատությունների, երաշտական դպրոցի եւ նախակրթարանների հետ համատեղ տարաբնույթ միջոցառումներ։ Աշամատինյան Արեն Ավաքյան, Մոդորակ Ալավերդի։ Այժմ մեկ հայտարարություն ոստիկանությունից։ Հարգելի վանաձորցիներ, ակնհայտ է, որ մարդու կյանքի եւ առողջության դեմ ուղղված հանցագործությունները հիմնականում կատարվում են հրազենի, պայթուցիկ ռազմամթերքի, սառազենքի կործադրման միջոցով։ Քիչ են նաեւ դրանց հետ անզգույշ վարվելու հետևանքով տեղի ունեցած ծանր դեպքերը։ Առանց համապատասխան թույլատվության զենք, զինամթերք, պայթուցիկ նյութեր սպառազինության այլ միջոցներ պահելու, կրելու, իրացնելու դեմ իրավապահ մարմինների կողմից տարիների վեր պայքար է իրականացվում։ Սակայն վերլուծությունները ցույց են տալիս, որ այդ ուղղությամբ կատարված աշխատանքների արդյունքները դեռևս հեռու են կատարյալ լինելուց։ Մեզ ոստիկաններից խիստ անհրաժեշտ է հասարակության, մեր քաղաքի բնակչության օգնությունն ու օժանդակությունը։ Հրազեն պահելը, թաքցնել ինքնին քրեորեն հետապնդելի հանցատեսակ եւ բացի իրենից վտանգ ներկայացնելուց չի կարող որևէ բարի նպատակի ծառայել։ Մեր հասարակության յուրաքանչյուր անդամ պետք է գիտակցի, որ եթե ունի տեղեկություն իր մտերիմի, բարեկամի, հարազատի կամ հարևանի կողմից զենք ունենալու մասին եւ անտարբերություն է դրսեւորում, ապա նա դառնում է ակամա հանցակից եւ նույն այդ զենքից իրեն կամ իր ընտանիքի անդամներին սպառնացող, դառը հետևանքներով վտանգի կանխումը երաշխավորված չէ։ Ոչ են կանում ստապություն եւ կրկին ու կրկին հիշեցնում ենք, որ ապօրինի ձեռք բերված, պահվող, շրջանառվող զենք զինամթերքը կամովի ներկայացնելը անձին ազատում է քրեական պատասխանատվությունից, որը ամրագրված է օրենքով։ Ակնկալում ենք մեր հայրենակիցների ողջախոհությունն ու աջակցությունը։ Ոստիկանության Վանաձոր քաղաքի Տարոնի բաժին։ Ինչ եղանակ է սպասվում Լոռու մարզում, կան արդյոք դժվարանցանելի կամ փակ ճանապարհներ, հարցերի պատասխանները փորձել է ստանալ Անի Հարությունյանը 911-ի այսօրվա օրագրում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք ճգնաժամային կառավարման կենտրոնի կրտսեր ժանգիչ Արտակ Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել եւ դեպքեր պատահարներ գրանցվել են մարզում թե ոչ։ Բարև ձեզ, այսօր Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 100 հեռախոսազանգ, որոնք հիմնականում կրել են տեղեկատվական բնույթ։ Դեպքեր եւ պատահարներ չեն ունեցել։ Լավ, եղանակային փոփոխությունների սպասենք։ Առաջկա 2 օրվա ընթացքում հնարավոր է կամ ձյուն կամ անձրև թաթյան տեսքով ջերմաստիճանը հիմնականում ոչ կբարձրանա, ոչ կնվազի։ Լավ, իսկ լարսի անցակետը այս պահին բաց է թե փակ։
Ըստ Վրաստանի արտակարգ իրավիճակների պաշտոնական տեղեկատվության, այս պահին Վրաստանի Լարսիանցակետը փակ է յուրաքանչյուր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա ցտեսություն։